Հարգելի գործընկերներ, դիվանագիտական կորպուսի եւ միջազգային կառույցների ներկայացուցիչներ, տիկնակ եւ պարոնակ, ուրախ եմ ողջունել ձեզ եւ տիկին Բատայանի Դագոնի արտգործնախարարությունում Հայաստանի համար Եվրոպայի խորհրդի 2015-2018 թվականների գործողությունների ծրագրի մեկնարկի արարողության եւ Եվրոպայի խորհրդին Հայաստանի անդամակցության 15 ամյակի կապակցությամբ. Նախ եւ առաջ ցանկանայի նշել, որ Հայաստանում իրականացվող բարեփոխումներին Եվրոպայի խորհրդի աջակցությունը կառույցի հետ մեր բազմակողմանի հարաբերություններում կարևոր տեղ է զբաղեցնում։ Հայաստանը շարունակական բարեփոխումներ է իրականացնում, առաջ մղելու ժողովրդավարական արժեքները, ամրապնդելու մարդու իրավունքների պաշտպանությունը եւ ապահովելու օրենքի լիակատար գերակայությունը։ Եվ այս առումով շնորհակալ ենք Եվրոպայի խորհրդին այս գործընթացում մշտական աջակցության համար։ Մեկնարկող գործողությունների ծրագիրը 2012-2014 թվականների ընթացքում Եվրոպայի խորհրդի օժանդակությամբ իրականացված բարեփոխումների դրամաբանական շարունակությունն է։ Մասնավորապես արդարադատության, օրենքի գերակայության, ժողովրդավարական կառավարման ոլորտներում։ Ինչպես նախորդում, այնպես էլ այս գործողությունների ծրագրում մեծ է Եվրոպական Միության ներդրումը, ինչի համար ցանկանում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել մեր Եվրոմիության գործընկերներին։ Տիկնակ եւ պարոնակ, այս տարի նշում ենք Եվրոպայի խորհրդին մեր երկրի անդամակցության 15-ամյա հոբելյանը։ Վստահ եմ, որ ինչպես մենք, այնպես եւ Եվրոպայի խորհրդը գնահատում է այն 1.5 տասնամյակը որպես ամուր քայլերով զարգացող հարաբերությունների ժողովրդավարության կառուցման շուրջ արդյունավետ համագործակցության ժամանակաշրջան։ Այս 15 տարիների ընթացքում Հայաստանը դարձել է Եվրոպայի խորհրդի դրա տարբեր կառույցների անբաժանելի մաս եւ ակտիվ դերակատար։ 2013-ին Հայաստանը ստանձնեց Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի նախագահությունը։ Կազմակերպվեցին տասնյակ խոշոր միջազգային համաժողովներ, միջոցառումներ, բարձրաստիճան փոխայցելություններ։ Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 15-րդ և 16-րդ արձանագրությունների ստորագրման մեկնարկ և այլն։ Կարող ենք արձանագրել, և դա նաև հաստատել է Եվրոխորհրդի գլխավոր քարտուղարը, որ Հայաստանի նախագահությունը պսակվեց հաջողությամբ։ Հայաստանը հաստատակամ է այս սուհետ ևս շարունակելու իր ակտիվ ներգրավվածությունը Եվրոխորհրդի շրջանակներում։ Իսկ այժմ կցանկանայի խոսքը փոխանցել Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի տեղակալ տիկին Բատայանի Դրագոնին։